Մարտի 18-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանն ընդունեց Կանադայի Օնտարիո նահանգի համայնքային անվտանգության նախարարի տեղակալ Մեթյու Թորիգյանի գլխավորած պատվիրակությանը, որը մարտի 15-ից Հայաստանում էր ծանոթանալու մեր հանրապետությունում հանցավորության հակազման և հասարակական կարգի ապահովման առանձնատկություններին ու խնդիրներին։ Ողջունելով մեր բարձրաստիճան հայրենակցին և պատվիրակության անդամներին, Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ խորհրդանշական է համագործակցությունը ամրապնդումը Կանադայի ոստիկանության հետ, երկրի, որն առաջիններից մեկն ընդունեց ցեղասպանությունից փրկված մեր հայրենակիցներին և որտեղ հայերն այսօր մեծ դերակատարություն ունեն թե հանրային կյանքում, թե պետական ու տնտեսական գործունեության մեջ։ Անդրադառնալով Հայաստանի ոստիկանությունում ընթացող արմատական փոփոխություններին, Վլադիմիր Գասպարյանն ընդգծեց, որ նոր պայմաններում հասունացել էր բարեփոխումների անհրաժեշտությունը և արդիական, պրոֆեսիոնալ ու մարդակենտրոն ոստիկանություն ունենալը առաջնահերթություն ու հրամայական։ Մեթյու Թորիգյանն անդրադարձավ ոստիկանության կադրերի պատրաստման ու վերապատրաստման, ոստիկանության աշխատանքում համայնքների ներգրավման և մի շարք այլ խնդիրների, որոնք բարեփոխումների առանցքն են կազմում։ Վլադիմիր Գասպարյանը հյուրերին ներկայացրեց մեր հանրապետությունում համայնքային ոստիկանության մոդելի ներդրման ընթացքն ու արդյունքները, նշելով, որ ոստիկանության ղեկավարությունը հաստատակամ է շարունակական փոփոխություններով հասնելու գլխավոր նպատակին՝ ունենալ ոստիկանական ծառայություն ու ծառայողներ, որոնք համայնքի անդամ են, աշխատում են համայնքում և հանուն համայնքի։ Կողմերը քննարկեցին փոխգործակցության շրջանակի այլ խնդիրներ ևս։ Հանդիպման ավարտին Մեթյու Թորիգյանի գլխավորած պատվիրակությանը հանձնվեցին Հայաստանի և հայկական ոստիկանության խորհրդանիշերով հուշանվերներ։